Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր անչափ ուշագրավ մի պատմություն է։ Մեծ սիրո, անավարտ սիրո մի պատմություն, որն առնչվում է մեծագույն բանաստեղծ Պարուշ Սևակին և ազգությամբ հրեա Սուլամիթա Ռուդնիկ Ֆրիդբերգին։ Ով էր Սուլամիթան և ինչու այդքան քիչ հիշատակումներ կան նրա մասին։ Գրականագետները նույնիսկ ժամանակին կարծում էին, որ Սևակը բանաստեղծել է անգո աղջկա, սակայն այսօր կան բազմաթիվ նամակներ և հուշագրություններ, որոնք ապացուցում են ճիշտ հակառակը։ Սևակի և Սուլամիթայի մեծագույն գաղտնիքի փակ դռներն ենք այսօր բացելու այն մարդկանց հետ, ովքեր տարիներ շարունակ ուսումնասիրում են բանաստեղծի կյանքն ու գործունեությունը, անշուշտ նաև նրա մեծ սիրո պատմությունը։ Մեծերի կյանքն անքննելի է, և եթե նրանք չապրեին այն ազատ ու սխրալի կյանքը, որ ապրեցին, ապա չէին լինի նաև այն ոգելից գեղարվեստական արժեքները, որ ստեղծեցին, որ կյանքում հաճախ այնպես է լինում, երբ սիրողները դեռ ոչ են առողջ, իսկ սերը նրանց դառնում է լեգենդ և ապրում է կյանքով հազարապատիկ։ Պարուշ Սևակ։ 1942 թվական Սովետական Գրականության ամսագիր և Պարուշ Սևակի երկու բանաստեղծությունները։ 18 տարեկան տղա էր, մուտքը բացառիկ բարձր եղավ։ Զգացում էր, որ գրականություն է մտնում օժտված, լիարժեք, բանաստեղծական մեծ ձիրքով, այսպես մեծ ձիրք ունեցող գրական անհատականություն։ Լույս տեսավ առաջին գիրքը 48 թվական։ Որպես գիրք, վատ գիրք չէ, բայց ասել, թե այդ գիրքը նրա այդ տպագրած երկու բանաստեղծությունների ուժը ունեն, ճիշտ չի լինի։ Այսինքն, բանաստեղծը իր մասին հայտնել էր, բայց որպես գիրք կայացումը դեռևս նրա մեծ ուժի մասին չէր խոսում։ Հայ մեծ բանաստեղծ Պարուշ Սևակի ստեղծագործական կյանքի մի զգալի հատված կապված է նրա մոսկովյան տարիների հետ, որոնք իրենց արտացոլումն ունեցան բանաստեղծի շատ ու շատ գործերում, իսկ այդ տարիներն իրենց հերթին առնչվում են մի անվան հետ, որ դարձավ Սևակի մեծ ու անդավաճան սերը մինչև գրողի ողբերգական մահը։ Բանաստեղծի ճակատագրական կնոջ անունն էր Սուլամիթա Ռուդնիկ։ 51-ից սկսած Պարուշ Սևակը Մոսկվայում էր, մինչև անառելի զանգակատումը տպագրվեց և հաղթական վերադարձավ Երևան։ Մոսկովյան այս տարիները շատ կարևոր տարիներ են, ինչքան էլ մենք ասենք բանաստեղծական ժողովուրդ, բանաստեղծական ավանդներով հարուստ միջավայր, հարուստ գրականություն, բայց հայկական նեղմիտ նաիրյան միջավայրը ծանր միջավայր է, գորշ, խացանող, թերերը կտրող, հեռանկարչ ունեցող։ Ահա Մոսկովյան միջավայրում Պարուշ Սևակը բացվեց, լայնացրեց իր ընդգրկումները։ Այսօր մեր ձեռքի տակ են Սևակի և Սուլամիթայի դեռևս անհայտ մի քանի հարյուր նամակներ, երկտողեր, հեռագրեր, տասնյակ ականատեսների վկայություններ, անտիպ հուշերի ձեռագրեր, չհրապարակված լուսանկարներ։ Այս շարքը անկասկած թերի կլինի, եթե դրան չավելացնենք նաև ամենաարժեքավոր սկզբնաղբյուրներից մեկի բացահայտումը։ Խոսքը իրականում գոյություն ունեցող Սուլամիթայի մասին է։ Գրող Վարդգես Բաբայանն իր հուշերում հպանցիկ անդրադառնում է։ Հրեից իմաստուն թագավոր Սողոմոնը իր Սուլամիթային հանդիպեց Երուսաղեմում, Պարույրը Մոսկվայում։ Երուսաղեմի խարտյաշ դուստրը հայ բանաստեղծին նվազ հաճելի պահեր չպարգևեց, քան թե անվանակիցը հազարամյակներ առաջ Սողոմոն թագավորին, և հաճելի պահերից ավելի բանաստեղծական նշնչանքներ, որոնց տակ թրթիրներից ընթերցողի արյունը երում է երակներում և գլուխը պտտվում։ Սակայն Սևակն ինքն էլ հակված չէր հանրության սեփականությունը դարձնել անձնական շփումների պատմությունը, և եթե նույնիսկ գտնվում էին մարդիկ, ովքեր կռահում էին, ապա բացառապես
գրողի ստեղծագործություններին ծանոթանալով։ Համարշապան սպասել 91 թվականը, 1991 թվականը, երբ առաջին անգամ Սևակի տուն թանգարանի նկողում տեսա նամակներ, որոնք հասցեագրված էին Սուլամիթա անունով կնոջը։ Այն տարիներին Սևակի գյուղը ռմբակոծվում էր ադրբեջանցիների կողմից, ես աշխատում էի մշակույթի համակարգում, ու մեզ հանձնարարված էր պահուստարան տեղափոխել բոլոր ցուցանմուշները, որպեսզի հանկարծ չվնասվեն։ 91-92 թվականներին մենք փոքրիկ գրքույկ լույսընծայեցինք, որտեղ ընդամենը 20-23 նամակ էր։ Նա իր բանաստեղծական տողերը ձոնում էր մի կնոջ, ում տեսել էր ընդամենը մի քանի ժամ։ Կնոջ համար, ով զրկել էր իրեն անխռով լինելու երջանկությունից և փոխարենը տվել էր վերստին ցնորվելու երջանկությունը։ Սևակը Սուլամիթայի հետ ծանոթացել է 57 թվականի դեկտեմբերի 2-ին ուսանողական խնջույքներից մեկի ժամանակ։ Ծանոթությունը վերածվել է մտերմության, հետո ավելի բուռն զգացմունքների, և այդ ամենը շարնակվել է մինչև Սևակի մահը, նույնիսկ կարող եմ ասել, որ շարնակվում է նաև այսօր, որովհետև կա Սուլամիթան, որը պահպանում է այդ զգացմունքների ներսում, կան Սևակի ստեղծագործությունները։ Այս երանելի պահերին Սևակը գրում է. «Օ Սուլամիթա, տեսնում ես, թե քեզ ինչպես եմ սիրում, առասպելական քո նախապապի Սողոմոնի պես»։ Նրա արյունից մի թե մի կաթիլ հորձանք չի տալիս քո երակներում, որտեղից հապա նրա արյունը օտարի սրտում, իմ սրտում, որն քեզ սիրում է այսպես, աստվածաշնչյան անտեսակ սիրով, որ երբ իր բառը շապիկն է հագնում, թվում է այսօր հեթանոսական, նույնիսկ անպարկեշտ, բայց նրա աչքին, ում համար սիրո սրբությունն արդեն դարձել է հագուստ տոնական օրվա, իսկ նա իմ միակ շապիկն է մսել։ Երևի թե դա ժամանակը այդ նամակները իրոք մաքուր ձեռքերով մեկնաբանելու, բացանելու, ինչպես շատ մեծերի հետ այդպես կատարվում, բայց դա ժամանակ է պահանջում, այնքան ժամանակ, որ արդեն չդիտվի, որ դու դրան անցկես նայում ես, թե ներսում ինչ է կատարվում։ Դրա համար իսկապես ժամանակ է պետք, և ես կարծում եմ, որ ոչ թե ես, այլ մի ուրիշը, մի գրականագետների, գրողների, մի այլ սերունդ անպայման կանդրադառնան այդ նամակներին, որովհետև այդ նամակները թեև շատ անձնական են, թեև շատ ինտիմ են, բայց նաև կերպար բացող։ Սուլայի նկատմամբ տածած մեծագույն սերը ալեկոծել էր բանաստեղծի հոգին այն աստիճան, որ նա այլևս ի վիճակի չէր շարունակել անլռելի զանգակատունը։ Սակայն բարեբախտաբար ներշնչանքը վերստին դարձի է գալիս և Սևակը սկսում է գրել։ Նույն օրը տեղ է հասնում երազների աղջկա հերթական նամակը։ Սուլան գրում է. 30 հունիսի 1958 թվական։ Բարի լույս իմ անձրևային տրամադրությամբ մարդ։ Հիմա ժամը 9:30 է, ես հենց նոր բացեցի աչքերս, պատուհանից այն կողմ սաստիկ անձրև է։ Գուցե դու նույնպես դեռ քնած ես, իսկ գուցե արդեն վեր ես կացել, այսպես թե այնպես, բարի լույս։ Քո ձայնը, ինչպես քո ձեռքերը, ինչպես դու ամբողջությամբ, պարորում է ինձ նորից ու նորից, և միայն ներբողում է անհոդաբաշխ ինչ-որ ձայն։ Իսկ հետո ես ուզում եմ լինել բռունցքներ և սիրտ ու ստիպել ինձ վերադառնալ փուչ երկիրը։ Սրբազան է միայն այն, որտեղ մենք միասին ենք կանգնած։ Ինչու ես չեմ կարող վերցնել խոսափողն ու քեզ հետ խոսակցություն պատվիրել, էլի լսել քո ձայնը, էլի։ Սուլան անուղելի էր կյանքի իր դյուրագրգիր փիլիսոփայությամբ և մանկական պորտկումներով։ Ի պատասխան Սուլամիթայի իր սիրելի Սուլայի նամակի, պարույրը վերցրեց մաքուր մի էջ, դրեց նամակի վրա և սկսեց գրել։ Ներշնչանքի պահերին ահա թե ինչ տողեր գրվեցին։ Դու երկու տար, և ահա ես երջանկության համն եմ զգում իմ բերանում, անջատումի իմ բերանում, և թերանում եմ կատարել հրամանը տառապանքի։ Դու երկու տար, ու երբ հանկարծ թողնում ես ինձ ու հեռանում, լքված տամպես ճաք եմ տալիս, ծեփս թափում, անտերանում, և կսկիցը ցեցի նման
բույն է դնում իմ սյունի մեջ, ձեղունի մեջ ու գերանում։ Այս տողերը Պարուշ Սևակն արտագրեց ու պահեց, որպեսզի հանդիպման առաջին իսկ օրը կարդա նրա համար, իր սիրելի Սուլայի համար։ Գիտեք, մեր հասարակությունը ինչ-որ չափով պատրաստ չէ այն բանին, որ կարելի է հրապարականել մարդու անձնական կյանքը, նվիրական թաքուն գաղտնիքները, որոնք կարծես թե պիտի կենցաղային մակարդակից ավելին չներկայացվեն ու մնան սովորաբար փակի տակ, սակայն մենք մոռանում ենք, որ մենք գործ ունենք ոչ թե սովորական մահկանացուների շարքային քաղաքացիների հետ, որոնց անձնական կյանքն իսկապես անդեռնմխել է, այլ հասարակական երևույթների հետ, անհատների հետ, որոնք գիտեն, որ իրենք մշտապես լինելու են հասարակության ուշադրության կենտրոնում և հատկապես իրենց անձնական կյանքն է լինելու։ Մեր ձեռքի տակ եղած բոլոր այս նամակները բացառիկ են և անկրկնելի են իրենց տեսակով։ Մոսկվայում գտնվող Պարուշ Սևակը ահա թե ինչ էր գրում Սուլամիթային, որին կոչում էր Բալիկ Սուլա, իդեպ Բալիկը Սևակը նամակում նշում էր հայերենով։ 26 հուլիսի 1958 թվական, Մոսկվա։ Բալիկ Սուլա, և ահա դու չկաս, և Մոսկվան դատարկվել է։ Չգիտեմ ուր կորչեմ, որովհետև հեռախոսային խցիկի և 15 կոպեկանոցների տեսքը զայրացնում է ինձ։ Ես շատ-շատ տխուր եմ, այնքան տխուր, որ ոչինչ չեմ կարող անել։ Այսօր ամբողջ օրը թափառել եմ։ Այնքան տխուր եմ, որ նույնիսկ չեմ կարողանում գրել։ Իսկ ինչ գրել։ Միթե տարերը կարող են անել այն, ինչ ուզում են մատները, ձեռքերը, մարդկային շուրթերը։ Գրկում եմ քեզ, իմ Սուլային, և փակում եմ աչքերս։ Վաղը պոստ կմտնեմ, թերևս, քո տանջահար, արդեն տանջահար բա։ Նկատենք, որ բանաստեղծը դեռ երբեք այդպես չէր կասկածել բարերի ամենակարող զորությանը։ Մի քանի օր անց բանաստեղծը գնացքով Մոսկվայից տեղափոխվում է Երևան։ Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ, դու նկատել ես, ձմեր ժամանակ անհնարին է անցնել անտառի այն ծանոթ տեղով, որով անցել ես ամրանորերին, քանի որ ծրտից սաստիկ կուչ գալով ու ձյամբերան տակ ճկվելով խղճուկ, ոստ ու ճյուղերը փակում են ճամփատ, իսկ մթնշաղին կամ աղջամուղջին ճանկրում են դեմքդ աչքից սպառնում։ Սևակը ստեղծեց իր խոսքի գեղագիտությունը, սա շատ կարևոր բան է։ Գրողներ կան, անպայման տաղանդավոր գրողներ, որոնք ժամանակի մեջ կորչում գնում են, որովհետև չեն կարանում որպես մտավոր ամբողջություն, որպես գեղագիտական կառույց, որպես այսպես ժամանակի մեջ տրված մի տաճար, շենք, շինություն, Սևակ այդ ամենը ստեղծեց։ 7 մայիսի 1963 թվական, Երևան։ Ահա տեսնում ես, այս հարբած կոնձած տողերը ես քեզ եմ գրել սրանից 5 ամիս առաջ, բայց այդպես էլ չեմ ուղարկել։ Իսկ այսօր մայիսի 7-ն է։ Երեք մտա ու դուրս եկա տնից, որպեսզի հեռագիր տամ քեզ, Սուլամիթա։ Արդյոք պաշտոնական չի հնչում այս Սուլամիթան Սուլկա ջանի փոխարեն, կամ հանդիսավոր, թող լինի հանդիսավոր, քանզի այսօր մայիսի 7-ն է։ Մայիսի 7-ը, և ես ամբողջությամբ տոգորված եմ քեզնով, բուրում եմ քեզնով, քանզի հենց նոր լքեցի քեզ այն բանից հետո, երբ երկար զբոսնեցինք ու լուսանկարվեցինք, որպեսզի ընդմիշտ պահպանվի քո թախծոտ իմաստնացած հայացքը ֆոտոթղթի վրա։ Հիշում ես քո հայացքը։ Ես ամբողջ այս օրը տեսնում եմ քո հենց այդ հայացքը, ընդ որում ոչ թե լուսանկարի, այլ քո հարազատ դեմքի վրա։ Սուլամիթայի անձի մասին եմ ուզում խոսել, կար տարիքային մեծ տարբերություն, Սևակը բավականին մեծ էր Սուլամիթայից, Սուլամիթան անփորձ աղջիկ էր, ինքն էլ ասում էր, որ Սևակը իր կյանքի առաջին սերն է, բայց պիտի ասեմ, որ շատ-շատ խելացի կին էր, շատ խելացի, ու կարծես թե այլ կերպ չէր կարող լինել հազիվ թե Սևակի ընտրությունը կանգներ մեկ ուրիշի վրա։ Ընդ որում նրանց դեպքում բնորոշ էր այն, որի մասին սովորաբար ասում են, չէ, որ սիրահարները ոչ թե նայում են միմյանց, այլ նայում են միևնույն ուղղությամբ։
Սևակը Երևանում էր։ Իր հոգսերի ու մտահոգությունների մասին նա պիտի պատմեր Սուլամիթային։ Իսկ Սուլան, ստանալով նամակը, օրը շարունակ քնում էր այն բարձի տակ դրած, զոր ու գիշեր մտածելով իր միակ սիրո մասին։ Սևակը նամակն ավարտում է այսպես. «Սիրում եմ քեզ, իսկապես սիրում եմ, իմ Սուլա. Միայն թե մի տխրիր ու մի տանջվիր այնպես, որ ես ամաչեմ իմ երջանկության ու սիրո համար. Անսահման քնքշանքով համբուրում եմ քո արևահար, հարազատ մարմինը. Ներիր, որ գրում եմ այսպես հապշտապ ու անհամ, ժպտա ինձ, որպեսզի չլինի այնպես անհանգիստ ու տխուր. Գրիր քո նրան»։ Սևակը սիրում էր այսպես ավարտել նամակները, որոնք ուղված էին Սուլամիթային. «Գրիր քո նրան»՝ իսկապես որ բարերի դիպուկ և հրաշալի ընդրություն։ Սուլամիթան 39 թվականից ծնված էր, Պարուհի Սևակը 24, 15 տարվա տարբերություն կար։ Նրանք հանդիպել են, հանդիպումներ եղել են Մոսկվայում, Երևանում, կապը շարունակվել է։ Եվ սա գրական, մարդկային, այսպես գեղեցիկ պահերից մեկն է, որին պետք է նայել գեղեցիկ աչքերով, պարզ աչքերով, լուսավոր աչքերով, և այդ ամենի մեջ տեսնել միայն լավ բան։ Այս նամակներից յուրաքանչյուրը գրական մի գոհար է, առանց որոնց այսօր մենք մի փոքր ավելի քիչ կճանաչեինք Սևակին ու նրա ներաշխարի մի կարևոր մասը։ Անավարտ նամակներից մեկում բանաստեղծը գրում է. «Իմ Սուլա, հայրս հիվանդացել էր ու ես ստիպված էի գնալ Չանախչի. Ամեն բան փառք Աստծո անցավ, իսկ ստացվեց այնպես, որ սկսեցի ամսի 7-ին և վերջացնում եմ 17-ին. Շնորհավորում եմ ինձ քո ծննդյան օրվա արթիվ, իմ սեր, իմ ճակատագիր, համբուրիր մորդ շատ քնքուշ ու ջերմ այն բանի համար, որ նա ծնել է քեզ ինձ համար և ոչ ինձ համար»։ Նամակներից մեկում Պարուհի Սևակը թվարկում է այն բոլոր գործերը, որոնք նվիրված են Սուլամիթային, և եթե տեսնենք այդ թվարկումը, կտեսնենք, որ Սևակի ստեղծած ծիրային պոեզիայի առյուծի բաժինը հասցեագրված է այդ կնոջը հենց միայն դրա համար, մենք իսկապես պարտական ենք Սուլամիթային և իր սիրո և իր գոյության համար, և այն հավատարմության համար, որ նա մինչև այսօր պահպանում է։ «Էլ խոսքեր չեմ գտնում, ես շատ տխուր եմ այն բանի համար, որ չեմ կարող տեսնել քեզ գոնե այս օրերին, մայիսի 7-ին ու 17-ին, գոնե այս օրերին. Երբեք ոչ մի վայրկյան մի մոռացիր, որ ես կամ քեզ համար, որ ես քոնն եմ ու սիրում եմ քեզ գոնե մի փոքր ավելի շատ, քան դու ինձ, և սա հավերժ»։ Սևակն իր նամակը պետք է գրեր Սուլամիթայի ծննդյան օրը, հաջորդ նամակը պետք է լիներ ուղիղ մեկ տարի հետո, դարձյալ Սուլամիթայի ծննդյան օրը։ Ես վերջերս, որ նորից թերթում էի, տեսնում էի, որ դեռ այդ պատմության մեջ, պատմության սիրո պատմության մեջ մտնելու իրավունք ես ինքս ինձ չեմ վերապահում, և չէի ուզնա, որ որևէ մեկը իրեն իրավունք վերապահեր։ Սևակ Սուլամիթը. Այս մեծ սիրո պատմությունն այսքանով չի ավարտվում, քանի որ գաղտնի թղթապանակում դեռևս շատ նյութեր կան, որոնք կներկայացնենք մեր հաջորդ հաղորդման ընթացքում։ Ինչ նոր հանդիպում։